ժած շողակած հեռուստաներկարության եթերում տաղավարում շարքի հերթական հաղորդումն է եւ մենք այսօր հյուրուն կանել ենք բանասիրական գիտությունների տեխնացու ընթերցանությունը տարական դասարանում ծրագրի ղեկավար Համակարքող Նայրաղումաշյանին Լեգին Ղումաշյան շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար Դուք կզնակի աշխատակից եք Ճիշտ ասած ձեր ղեկավար Արտաշես Թորոսյանն արդեն էստեղ եղել է մենք զրուցել ենք եւ ինքը էս ոչ ենք կան բਾਰੇ հunch հապավումը մեկ անգամ արդեն, հա, այդպես բացատրել ենք, բայց կուզեի մեկ անգամ եւս, հա, այդպես որպեսի մեր հերոստատի տողի իմանա, թե ում է գործ ունի եւ ունենք ում է լսում հիմա, ինչ է նշանակում կзнаկը եւ ինչ է աշխատում դուք այնտեղ։ Հհհ։ Կзнаկը հապավում է, բացվում է Կրթության զարգացման եւ նորարարությունների ազգային կենտրոն, սա հիմնադրամ է, որը կրթական գործընթացների համակարգում և ըկովարմանպես բաղված նաև ես աշխատում եմ որպես վերապատրաստման ծրագրերի աշխատող և վերապատրաստման արդյունավետության արջնավ, գնահատման բաժնի մասնագետ։ Շնորհակալ եմ, հիմա ցանկը ուրեմն Ձեր այսօրվա հիմնական զբաղվածությանը խնդրին ծրագրին ընդհերցառությունը տարական դասարանուն ինչ տարիքային խմբեր են ընդգրկված, հա, տարական ասելով եւ արդյոք առանձին ծրագրեր կան ընթերցանության իրենց համար։ Ուրեմն ծրագիրը այս պահին հենց այդպես էլ կոչվում է ընթերցանությունը տարական դպրոցում, բայց ամբողջ տարական օղակը մենք չենք ընդգրկել։ Ասենք որ սապորտարարական ծրագիր է։ Սկսել ենք երկրորդ դասարանից։ Եվ մտադիր ենք մեկ տարի փորձարկելուց հետո հարապետյի յուրաքանչյուր մարզում հնգական դեպրոցներ կընդգրկվեն։ Փորձարկումից հետո արդյունքները կվ կվերլուծենք եւ կփորձենք նաեւ տարածել մյուս դեպրոցների համար, որովհետեւ շատ կարեւորում ենք ինտերցողական ռոակների զարգացումը։ են. Ինչու ենք հատկապես երկրորդ դասարանը ընտրել բնականաբար առաջին դասանում ծրագիրը չենք կարող իրականացնել, որպես այդպեսին։ Երկրորդ դասարանից սկսելով մենք մտադիր ենք դա աստիճանաբար բարձրացնել մինչև ավագ դպրոց։ Հիմքը դնում ենք հենց այդտեղից, փորձելով արմատական լույզում տալ մի լուրջ հիմնախնդրի մեր հայրակրթության մեջ, որից ածանցվում են մի շարք խնդիրներ։ Եթե սովորողը ընթերցելու հետ կապված խնդիր ունի, չի կարողանում վարժ կարդալ, բնականաբար սկսում է դժվարանալ սովորել նաև մյուս առարկաները։ Իսկ երբ դժվարանում է սովորել, մոտիվացիան ուսումնառության ընկնում է, ու բնականաբար ընկնում է նաև գրթության արդյունավետությունը։ Այս առումով սա մի հիմնախնդիր է, որը էական ազդեցություն է գործում ամբողջ անրակրթության վրա և կարևորելով այս ամենը փորձել ենք ճրագիրը այնպես կազմել, որ համապարփակ եւ համակարքային լույս ու տանկ այս խնդրին չլինի այնպես, որ ի վերջո հերթական ինչ որ չհաջողված գործընթաց դառնա։ Ասեմ, որ մեր ճրագիրը ոչ թե մրցույթ է դպրոցների միջև, որ նրանք մրցեն, լավ ու վատանեն, Այլ, Այլ առասարակ չկա մրցութային տարի։ Չէ, մրցութային տարի դա, չկա։ Հա, մրցի, բայց ասենք խրախուսանք, որովևէ մեկը եթե կամ այն լուրջ համագործակցություն, փորձի փոխանակում դպրոցների միջև, սա գործընթաց է, որի նպատակը մեր ունեցած իրավիճակը միアド գնահատելն է։ Մենք ինչ իրավիճակում ենք հիմա, մեր երեխաներն ինչպես են Կարդում այս պահին։ Ինչ խնդիրներ ունենք մենք դրոցում այդ գնահատելուց հետո արդեն կրթական միջամտություններ ենք փորձում կատարել այդ մեր մշակած գործիքակազմով եւ մեթոդիկայով որպես օկնություն մենք մեր աշխատանքային խմբի կողմից ստեղծվել է մեթոդական ուղեցույց որի մեջ շատ հանգամանորեն ներկայացնում ենք ամբողջ գործընթացը սկսել ենք ծրագրի նպատակներից, վերջնարցունքներից, ինչպիսի վերջնարցունքներ ենք մենք ակնկալում՝ տարվա ավարտին, ծրագիրն իրականացնողներից։ Իմիջայլոց այդ վերջնարցունքները բխեցրել ենք հենց Հանրակրթության պետական չափորոշիչից եւ մասնավորապես տարական ողակի համար նախատեսված այդ բաժնից այսինքն սա նաև պետության քրթական ռազմավարության վրա հիմնված մի գործընթաց է որի նպատակն է նաև մեր համընդհանուր քրթական բարեփոխմանը նպաստելը վերջնարցունքերից հետո մենք մանդրամասը նկարագրել ենք այս գործընթացի մեջ ներգրավված մանկավարժական բոլոր աշխատողների գործողությունները Մասնավորապես, ասենք, դրանք են. տնօրենը ուսումնական աշխատանքի գծով տնօրենի տեղակալը, մասնագիտացված կրթական աջակցությունների գծով տնօրենի տեղակալը, տարրական կրթության մեթոդմիավորման նախագահը, բնականաբար երկրորդ դասարանն ողն պարապոխ դասվարները, սովորողների հետ դաստիարակչական աշխատանքների կազմակերպիչը, գրադարանավարը և համագործակցուն ենք նախանշել նաև ծնողների հետ ծնողներին եւս փորձում ենք ակտիվ մասնակից դարձնել այս գործընթացին դիտակցելով որ թերեւս դժվար կլինի միայն դպրոցի շրջանակերում միջավմտությունը եթե երեխան դա չշարունակի նաեւ տանը որովհետեւ լավագույն օրինակը դիտենք այո ոչ միայն ուսուցի այլև ծնողի օրինակն է երեխայի համար այս առումով մենք ակնկալում ենք նաև մեր հասարակության, մեր ծնողական համայնքի լուրջ աջակցությունը ընդթերցանության Տիգեգումաշյան ես հիմա հարցերով գանք, հա, ես ոնց որթե իմ գրած հարցերին բոլորին ուզեք միակամում ես գնում եմ հա ես անվանումը կարդալով, հա, ծրագրի այդպես վերնագիրը ընթերցելով ես իսկ նված թե այդպես ոչ մի չի, միջին դպրոց հա դա շောင်းողակվելու է առաջինիսկ փորձից, բայց հիմա հասկացա որ միայն երկրորդ դասարանցիների համար։ Ըստ երևույթին դուք կարթալեքսո, մի քիչ կարթալ եւ ընթերցանություն եւ կարթալ բարերը, ես որքան հասկացա, հիմա դուք վարհ կարթալեք ուզում հա սովորեցնել որ յուրացնեն տեխնիկայի կատարելակ գործում, ընթերցողական հմտությունների զարգացում Գիտեք, որն է խնդիրն ավելի շատ։ Այսօր ամբողջ աշխարհում սա լուրջ խնդիր է։ Ընթերցա ծիրության պակասը։ Ոչ միայն ընթերցա ծիրություն, այլև ընթերցողական կարողությունների հմտությունների զարգացումը։ Այսօր շատ ճաճ շրջանառվում է ֆունկցիոնալ անգրագիտություն տերմինը։ Ինչ է նշանակում դա։ Գրագետ է մարդը, բայց տառական հմտություններ չունի, չի կարողանում աշխատել տեքստի հետ, կարդացածը հասկանալ, վերարտադրել, մեկնաբանել։ Այս ոլորտում մենք լուրջ խնդիր ունենք։ Այսօր քիչ են մարթիկ ցավոք սրտի, որ փոքր տեքստ 10 ինքը կարդալուց հետո քեզ պրիմիտիվ հարցեր կտա, որոնք կապված են անկalm-ի հետ։ Այ ամբողջ խնդիրը սա է։ Նաև ասենք ինչու՞ չէ։ Իսկ եթե ես էսպես հասկացած առաջ amaç չէ կարող կարողանում եք կարդալ, բայց չի կարողանում ընկալել իր կարդացածը։ Ահա, դա էլ է խնդիր։ Մենք ոչ միայն տեխնիկա ունենք, ուշադրություն դարձում։ Տեսեք, մեր առաջին քայլը հենց հայտորոշիչ ստուգումն է ինտերցանության տեխնիկայի։ Ինչ չափանիշներով ենք ստուգում երեխանը ինտերցանության տեխիկան։ 5 չափանիշներ ենք մենք կարևորել։ Ինտերցանության արագությունը այսինքն դնում ենք, թե 1 ռոպեյում քանի բառ են ակարդում, որըշակի մանկավարժական մշակված նորմեր կան։ Երկրորդը՝ ընդհերցանության։ Կոնկրետ այդ տարեհին խմբում, չէ՞, որտեղ ես, ես հասկանում եմ, յուրաքանչյուր որ... տարեհին խմբի համար կոնկրետ ձեռնարկի մեջ մենք արդեն մշակել ենք ամբողջ տարական դպրոցի համար ընդհերցանության տեխնիկայի ստուգման սանդղակաշարը, որը սուսուցի չի շատ թեշտությամբ օգտվելով այդ սանդղակաշարից դասանի բոլոր աշակերտներին արդեն գնահատում է ըստ այդ չափանիշների արագությունը սահունությունը ընթերցման ճշգրտությունը անկալումը տեքստի հետ մենք առաջարկում ենք նայվ մի քանի հարցեր անծանոթ տեքստի հետ որոնց միջոցով ուսուցիչը կարդալուց հետո ու փորձում է parzel արդյոք երեխան անկալում է այն, ինչ որ կարթում է։ Եվ վերջին արտահայտչականությունն է արդեն։ Այս 5 ճափանիշներով ուսուցիչը գնահատում է սովորողների ընթերցանության տեխնիկան։ Մենք արդեն Ա, այդ գործողությունը Արմավիրի մարզի փորձարկվող 5 դպրոցներում հասցրել ենք անել արցակուրտերի ծառայ, դպրոցական արցակուրտերի ծառայ։ Եվ ամբողջական ապակեր է արդեն ունենք։ Հիմա հաջորդ քայլում արդեն առաջարկում ենք ուսուցիչներին վերլուծել այն պատկերը, որը կա դասարանում։ Դասարանի պատկերն արդեն ունեք։ Հիմա խնդրել ենք, որ ըստ սովորողների կազմեն ընդերցանության անհատական թղթապանակներ։ Այսինքն, ի՞նչն է լավ ստացվում այդ երեխայի մոտ, ի՞նչ չի ստացվում որ වලորտի վրա պիտի ուշադրություն դարձնել։ Առաջարկել ենք նաև աշխատանքը մի քիչ ավելի հեշտացնելու նպատակով խմբավորել դժվարությունները, ասենք նույն դժվարությունը կարող է մի քանի երեխայի մոդ լինել եւ համապատասխան բարելավման ուղղություններ առաջարկել, որտեղից պիտի օգտվի ուսուցիչը։ Ինչպես բարելավի, ընդհանրեն երեխան Արագ չի կարողանում քարթակամ, քարթում ե կամ կմալով։ Գիտեք, ես ուզում եմ այդ հարց탈 ներողություն եմ խնդրում Տիկին Ղումրաշյան, տեսեք դուք մի բար որ օկտագորոցեք ճափորուշների այդ բաղադրիչի չափման գնահատման բաղադրիչների մեջ օկտագորոցեցի, հա, արտաչականություն, անտերսման։ Հա, ես միանգամից հիմա դուք պատասխանում եք այն հարցին, որ ծնվեցի մեջ, որովհետև կարող է շատ վարժ քարթալ օրինակ մտքում, բայց ունենալ լեզվական որևէ արատ կամ չգիտեմ, այդպես մի բան, որ չկարողնա ինքը արտաբերել նույն արագությամբ եւ նույն վարժ ընթերցանությամբ ինչպես մտքի մեջ կա արդյոք նաեւ մտքում կարդալը ստուգելու մտքում ընթերցելը ստուգելու եղանակ։ Ահա շատ հետաքրքիր նոր մանկավարժական հարց եք տալիս։ Մենք ես ինչպես ասացի բարձրաձայն ընթերցանության տեխնիկան ենք ստուգում։ Գործիքներ կան, որոնց միջոցով ստուգում են նաեւ մտքում կարդալու ցածրաձայն ընթերցանության տեխնիկան։ Այս բահին մենք այդ խնդիրը չենք դրել ցանկացած մարդու մոտ, ներքին խոսքը ավելի սահուն, ավելի արագ է։ Պատական չէ որ ասենք երեխաներին տվում է իրենք դասը սովորելեն, գիտեն, վստահ են, բայց գալիս են ասենք պատմելու, մեկ էլ կանգնում են, չեն կարողանում բարձրաձայնել։ Այդ հակասությունն է այդ աշխատում։ Հիմա այս բահին մենք բարձրաձայն ընթերցանության տեխնիկայի կատարելագործման խնդիր ենք դրել և ուսուցիչը լավ գիտի իր աշակերտներին, չէ՞։ Այդ Ձեր ասած դեպքում կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող սովորողիներ, ինչքան հասկացավ վերաբերում, բնականաբար արդեն հարմարեցում պիտի այդ երեխայի համար լինի։ Այս առումով ուսուցիչի դերը խիստ մեծ է։ Մենք ուսուցիչին նաև, ասենք, ստեղծագործական ազատություն ենք տալիս, այնինչ առաջարկում ենք, դա չի պարտադրվում, դա Ə, իրեն օկնելու համար, աջակցելու համար, ուղղությունը ցույց տալու համար լուրջ ցորցիկ է, բայց mm -hmm. ինքը ազատ է նաև հաշվի առնելու, ի՞նչ դասանիկ, ի՞նչ սովորողի կարիքը, այնպես որ այդ աշխատանքների համար։ Դե, մաշան, դուք հավանաբար արդեն առանձնացրել եք այն կոնտենտը, բովանդակությունը, որի վրա, հա, ընթերցանության այդ բաները, ստուգումները պիտի լինեն։ Դրանք ի՞նչ են։ Հեքիաթներ են, ոտանավորներ են, հերոսական գրականություն է, թե՞ ոչ։ Ահա։ Ո՞տեւ դրանից բխող 1 այլ հարցըլի՞ հիմա ես կտամ, դուք ասեք։ Ահա։ Ուրեմն, ընթերցանության տեխնիկայի ստուգումը նախատեսել ենք մի քիչ հաճախակի, ցովորաբար, ըստ նոր գործընթաց, չէ, ասենք ընթերցանության տեխնիկա Դպրոցներում մշտապես ծուգվել է Կիսամյակի վերջում։ Մենք հիմա մի քիչ ավելի հաճախակի ենք փորձում դա անել երկու ամիսը մեկ։ Մի քիչ ավելի կարևորելով այդ ամենը, որ աշadrության կենտրոնում լինի, տեքստը առաջարկվում է կзнаակի կողմից, մեր աշխատանքային խմբի կողմից, անանոտ տեքստ մասնավորապես նախնական ծուգման համար մենք փոքրիկ մշակված հեղինակային հեքիաթ ենք ներկայացրել հաշվի առնելով եւ տարիքը եւ այն փորձառությունն անցերցողական, որ այդ տարիքի երեխան կարող է ունենալ երկրորդ դասարանի երեխան մի տարի առաջ է սովորել տարերը, բնականաբար պիտի այդ բոլորը հաշվի առնել։ Չմոռանանք նաեւ, որ այս տարվա երկրորդ դասարանցիները անցյալ տարի հերավար են մեծ մասը տարուսցում նցել։ Այդա լուրջ խնդիր է որ նաև այդ էր պատճառը, որ մենք փորձեցինք մի քիչ ավելի ուրախadir լինել այդ հարցերի նկատմամբ։ Տեքստի հետ մենք տալիս ենք նաև Կայլաշա ըսուցիին, ինչպես կազմակերպել այդ աշխատանքը, մանդրամասն նկարագրված։ Անկամ մտածում ենք աշխատանքն այնքան էլ հեշտացնել, որ ուսուցի համար տպագիր տեքստը մի քիչ այլ է, յուրաքանչյուր տողի դիմաց հաշված գրված են այդ տողի բառերի քանակը, երեխայի համար մի քիչ այլ։ Առանց հարցերի եւ առանց այդ թվերի և, եւ ասենք երեխան ուսուցի հետ նստում է, 1 ռոպե ուսուցիչը վարկենա ճափը, բահում է, երեխան սկսում է կարդալ մեգրոպեն լրանալուց հետո սեղմում է վարկեն աչոփնուս ուծիչը եւ հաշվում է, թե մեգրոպեյում շատ արագ արդեն տողերի արջև գրված են թվերը։ Հաշվում է երեխայի կর্তած բարերի քանակը եւ անմիջապես նշում է կատարում է աղյուսակում երեխայի անվան դիմաց։ Արագությունը ենթադրենք այս ճափանիշի մեջ էր։ Վաճեվ նշանը դրեցի, շատ արագ ելինու։ Հետո խնդրում ե որ երեխան շարունակի մինչև վերջ կարդալ։ Ու արդեն շադրությունը դարձում են մյուս ճափանիշներին։ Այնպես որ փորձել են հնարավորինս հեշտացնել ուսուցի աշխատանքը՝ մտածելով, որ առանց այնել այսօր հեշտ չի դպրոցում աշխատելը եւ լրացուցիչ ծանրաբեռնվածություն չենք ուզում ստեղծել ուսուցիչների համար։ Ուզում ենք, որ ուսուցիչը Սիրովանի այս գործը ոչ թե պարտադրված, որովհետեւ երբ նա մոտիվացված չէ, փոխանցվում է դանդ միջա պես այդ անդար անտարբերությունը երեխաներին ու մենք չենք ստանում այն, ինչ որ ուզում ենք։ Դրա համար մեր ծրագիրը մենք էլի ենք ուզում ընդ գցել ոչ թե մրցույթ է ոչ թե ստուգում է, ոչ թե մրցակցություն է, այլ պարզապես գործընթաց է։ Ընտանցան փոխանցում։ Այո։ Ես տեսնա որ ինչ որ տեղեր այն կոչվում է նաև ընթերցանության ընթերցանության ուսուցում։ Ընթերցանության ուսուցում տարական դպրոցում։ Այսինքն դուք նաև այս գործիքակազմով, հա, այդպես կարծես թե յուրացնել եք տալիս ընթերցանության հիմնական իմունքները։ Այո։ Բայց ես մի ուրիշ բան ինձ հետ ակնկելեց որ քիչ առաջ ասացի իմ հարցից ծնված էլի մի հարց ունեմ։ Ես էս ինչի հարցնում կոնտենտի մասին բովանդակության, որովհետեւ եթե մեկ ռոպեյում, հա, պիտի չափենք թե քանի բառ կարդաց, հա, երեխան, արցակ տեքստի մեջ կարող է դա ուրիշ քանակ լինել, իսկ չափած ոտանավորի մեջ կարող է ուրիշ լինել, որովհետեւ այդեղ arroganության, pauzաների, չգիտեմ, բայց ինձ մեկ ուրիշ բան նույնպես անհստասում է, որ մեր երեխաներին տարական դպրոցից, հա, այդպես սովորեցնում են ավելորդ pathos-ի այդպես մեծ аваարի կարդալու, պաթոսով կարդալու բանաստեղծություն, որը ինչ որ իմաստով այդպես էլ մնում է ոչ վանկի վերջ, մarz ընթերցանությամբ փոխարեն, այսպես ասում քան սանն զորեսնում, որը կարծում եմ ճիշտ բան չի, որովհետև բնական չի, երբ որ, հա, ասենք երկրորդ կամ երրորդ կամ չորրորդ կամ 7-րդ դասան երեխան կարդում է այդպես մեծահասակ դերասանիպես, դերասանություն է անում այս դեպքում ուղակի պիտի նայվ դրանից խոսอปել, եթե չեք կարող։ Համաձայն եմ դես այդ, բայց արտահայտչականություն ասելով մենք մի քիչ ուրիշ բան ենք պատկերացնում, քան այդ pathos-ը, քան այդ դերասանական խաղը, խոսքը տվյալ դեպքում ճիշտ դրամաբանական դատարների մասին է, ճիշտ դրամաբանական շեշտերի մասին է։ Դե ան դա ճիշտ ընчерանգի մասին է, ճիշտ արոգանության մասին, ասենք, հարցական նախադասություն է, արդյոք այո, այ այ, այ գոնե օրինակ Ա, և, որ հարցականները հա, մեր երեխաները սովորեն ճիշտ օգտագործել, այսօր գրեթե բոլոր ալիքների հերոստանկերությունները, ի՞նչ գիտեմ, էլ այդպես կամ հաղորդավարներ, անկամ հայտի դերասաններ, արտիստներ կարծես թե բանը մոռացել են հարցականի տեղը, հա? Եվ միան կամ այսքան տարբերակ։ Իրես ցույցում է թե հասնեն դեպի սա ավելի անկեղծ այ հնչում։ Կանտենշպես կանոնն է։ Դե հենց փորձում ենք տարական դպրոցից այդ բոլորը հասանելի դարձնել մեր երեխաներին, որ աստիճանաբար բար, բարձրացնենք նաև մյուս դասարաններ հաջողելու դեպքում իհարկե։ Ասեմ որ նմանատիպ աշխատանքներ մեր հարաբեդությունում էլի են

որոնք միջին դպրոցում են փորձում նմանատիպ աշխատանք կատարել եւ ինչքան հիշում եմ Լոռու մարզում պիտի նրանք իրենց ծրագիրն իրականացնեն, այսինքն ամբողջ հանրապետության տարածքով այդ շարժումը արդեն իսկ սկսած է։ Ուղակի մենք ուզում ենք, որ պետական մակարդակով ղործընթացը

աշխատանքները, ինչ որ մենք ենք իր, իրենց է տանում, improvement method process-ներ, այսպես կոչված, իրենք կանեն մեզ դեպրոցների հետ եւ կտարածեն բոլոր համակրթական դեպրոցներում։ Այդ առումով մենք ակնկալում ենք այդպիսի աջակցություն բոլոր դեպրոցներից։ Այսինքն դեպրոցներն իրենք են նայավ շահագրգռված, որովհետեւ տեսնում են, որ սա լուրջ խնդիր է իրենց համար, ոչ միայն իրենց համար, այլև մեր հասարակության համար։ Այս առումով մենք ուրախ ենք նկատել այդ աջակցությունը, այդ վերաբերմունքը, այդ նախանձախնդրությունը մեր երեխաների կրթության եւ մեր դպրոցի նկատմամբ։ Դուք Ձեր հիմնարկում կзнаկում, հա, ինչպես արդեն ասացիք, վերապատրաստ ուսուցիչների վերապատրաստման գործընթացն է, հա, ռեկավարում այդ գործի համար եք պատասխանատու, ես Ձեզ չեմ կարող հարցնել նաև ատեստավորման այսօրվա խնդիրների մասին, որտեղ որքան գիտեմ, այս կամավոր ատեստավորումը, որ կա, որ ուսուցիչները կարող են մասնակցել եւ դրանով իսկ բարձրացնել իրենց աշխատาวարծի չափը։ Այո։ Որոշակի վերապատրաստուման անցնում նոր, չէ՞, գնում են ատեստավորման։ Կամավոր ատեստավորման դեպքում վերապատրաստումներ չկան։ Կամավոր ատեստավորումը միայն առարկայական գիտելիքների ստուգում է որը իրականացում է գնահատման եւ թեստավորման կենտրոնը։ Տվյալ դեպքում դա գապչունի այն հերթական թեստավորման հետ, որ բոլոր mm -hmm. ուսուցիչները անցնում են եւ արդյունքում ատեստավորվելուց հետո ասենք որոշում է կայացվում համապատասխանում է իր զբաղեցրած աշխտոնին թե չի համապատասխանում ուղղակի այստեղ մասնագիտական աստիգում է գնում առարկայականում տարածքը այո դուք ընդհանուր նայվ մանկավարժական պատրաստություններ դեր պատրաստում եք տալիս չէ է, չէ Կամավոր ատեստավորման դեպքում Ես վերապատրաստումն եմ ասում։ Վերապատրաստումների մասին է խոսքը, որտեվ դուք սկզբից կամավոր ատեստավորում եք անցնում, ես ընդհանրին ցետակում եմ թե կամավոր ատեստավորումից առաջ նրանք անցում են, ինչի՞ եմ դա հարցնում, որովհետև, այո, չեն անցնում։ Սա ինձ բավարարեց, սա ինձ բավարարեց, բայց չեմ կարող որպես ոլորտի այդպես մասնագետի չհարցնել, ի՞նչ է կարծում թե ինչի են այսքան քիչ թվով գնում կամավոր ատեստավորման, թե որ շանս ունարավորությունը է տրված բարձրացնել աշխատավարձը։ Ելի ինչու են մասնակիցների այդքան քիչ մասը կարողանում աստել այդ տեստերը։ Շատ ցավոտ հարց է դա, որովհետեւ կան մի շարք патչառներ, շատ լավ սոցիչներ, ողակի անորոշության патչարով չդիմեցին եւ չմասնակցեցին կամավորաբար։ Կա էլ նաեւ պատվախտրության հարց, որովհետեւ ես համաձայն Համացանում ես մի քանի անգամ այդպես աճկովսսն կա որ այսքան տարվա փորձառու ուսուցիչ հիմա գնամ երեխայիպես քնություն տամ, բայց ի՞նչ որ սա ձև է ուղակի ավելացնելու անհատապես քո կարիերայի, հա, այդպես այդպես ամբիցիոս կարթիկներ էլ կային, շատ-շատ տարածված, ինչու պիտի ես քնություն հանձնեմ։ Իվերջո ես դիպլոմ ունեմ, ես ստացել եմ բուհի համապատասխան որակավորումը, ինչու պիտի նորից ես այստեղ ուղղակի դա պիտին կանել որպես մի հնարավորություն, որը կարող է ինչ-որ չափով բարելավել կո ֆինանսական վիճակը։ Եվ կարծում եմ պիտի օգտվել այդ հնարավորությունից ու չմռջել այդ հնարավորությունը։ Բյդ Գիտեք, մենք մի քիչ դժվարանում ենք սկսել նոր գաղափարների, նոր առաջարկների առաջ բայց եթե ուսուցիչությունը չեմ ուզում ասել մեծ mass-ам, բայց որոշ mass-ով մի քիչ շատ պահպանողական է այդ arrum-ով։ Եվ ձեր գերբերանցով բավական mass-ան collective-ը, հա, եթե համայնքի նկատի ունեմ։ Իհարկե մենք շատ լավ մանկավարժներ ունենք մեր ուսուցիչները, նվիրալներ են իսկապես։ Եվ ես անկեղծ ասած գալիս վարորդի հետ որ խոսում ենք, այնպես արդը ինքը բարձրացրեց ուսուցիչների հետ կապված, ու ասում է, մինչեվ մենք չսովորենք ուսուցչին հարգել, մեր երկիրը տեղից չշարժվի։ Անքան ուրախացա ես, որ մեր հասարակության մեջ արդեն այ այդպիսի կարծիք է ձևավորվում, որ ուսուցչին պիտի արժևորել, ուսուցչին պիտի հարգել, որովհետև այն աշխատանքը ցանրագույն, որ այսօր կատարում է ուսուցիչը, իսկապես ամենամարթու բան չէ դա։ Ոուսուցիչը ողջապես սխալվելու իրավունք ունի այսօր, որովհետև նրա սխալը արդեն կարժենա մի ամբողջ ծերնդի ճակատագիր եւ մի ամբողջ հասարակության պատկեր։ Այդ առումով շատ լուրջ է եւ շատ կարեւոր է ուսուցիչի դերակատարությունը։ Դրա համար պիտի շատ արժեավորից Դուք વારોք չասաց այդ արժեավորում արժեವರ್ման մեջ այս վերջին մեկ տարվա ընթացքում որևէ փոփոխություն չեք նկատում։ Արդյոք չեք զգում հանրության մեջ, հա։ Գիտեքինչ ես վստահեմ, որ այդպես ասենք, եթե ուսուցչական մի ամբողջ խմբի մեջ, ասենք մի դպրոցի մի կոլեկտիվի մեջ, հա, այդպես կան մի 5 նվիրյալ ուսուցիչներ եւ բարսեր մասնակետներ, ընդ թե անպայման կլինի նաեւ այդպես իր տեղը չգտած որը վերայլ աշխատանք չգտած, այդպես մակավարժականը միգեր ավարտած կամ դիպլոմ վերցրած մյուս ուծի, որը կարող է խաղալ այդ մնացած ամբողջի, բայց men պիտի իսկապես հանրայնորեն men հասարակությամ կարողանան հասկ, հասկանալ որ այդ այդ մի հոգին ախ պիտի չլինի դպրոցում, պիտ, պետք է ինքը մտածել նրան առանձն առան զիրավորելու, չգիտեմ վերապատրաստումով բանով տանել մեկ այլ աշխատանքի, որ անգորշ չմնա, բայց ասել որ սա կո տեղը չի եւ ը ու ոքի իսկապես բաց հասնել ուսուցի դերը, հարգը, պատիվը, որտիսի վաղվա դպրոցի լավագույն շրջանավարտներն են ուզենան ուսուցիչ դառան։ Միայն այդքեր կարող ենք փոխել, մենք մեր դպրոցը եւ մեր հարակիցությունը։ ես ես այդ համաձայն եմ հատկապես այս վերջին միտքը։ Մեր լավագույն սովորողները պիտի արժևորեն այդ մասնագիտությունը եւ դիմեն մանկավարժական բուհեր։ ես այսօր ես այնքան ուրախ եմ որ Այս բաժին մենք ունենք աշակերտներ, ես նաև դպրոցում եմ աշխատում, 182 ավագ դպրոցում եմ դասավանդում համատեղությամբ, ունեմ աշակերտուհիներ։ Ես կհասկացա, եթե դուք բանասիրական գիտությունի տեխնացուկ ու ուրեմն քաղաքային լեզու գրականությունակ դասավանդում։ Ա Այո։ Այո, ցլեզու եւ գրականություն ավագ դպրոցում։ Էնք այնքան ուրախ եմ, որ նրանցից երկուսը նույն դասարանից ֆայլուն երեխաներ անտրել են հենց ցանկավարժի մասնագիտությունը եւ հենց հայոց լեզվի եւ գրականության ուսուցիչ մասնագիտությունը դու կարող ես կարտանալ մտածելով որ դեզ են աճել, չէ, ձեր օրինակ աճքի առաջ են ուեցել բոց է բայց ամեն դեպքում մենք կարիքն ունենք լավ մասնագետների եկեք ֆիքսենք որ այս պահին մեր ցանկավարժական հանդրույթի մեծ մասը, ճնշող մասը արդեն 50-նած տարիքային դե շեմն անցած մանկավարժներեն չեմ ուզում ավելի բացրрасել եւ մենք serendipity-ի խնդիր ունենք։ Այսօր երիտասարդները, ովքեր ավարտում են մանկավարժական ուսերը, ծովաբար խուսափում են դպրոց մտնելուց կամ եթե անգամ ուզում են, ապա mm -hmm. մտնելուց հետո մի փոքր դժվարության հանդիպելով անմիջապես հետ են քաշվում։ Թողնում են եւ փորձում են ուրիշ աշխատանքով զբաղվել

որ կարողանան ինչ որ բան այնու ամենայնիվ փոխել մեր երկրում շնորհակալ եմ տիկին Ղումաշյան հուսանք որ ընդերցանությունը տարական դպրոցում ծրագիրը որ նախաձեռնել եք ոչ միայն կարդալու հմտություն հա կտա երեխաներին այլ նաև ընդերցահասիրություն որը իրենց գողեքսի ամբողջ կյանքի ընթացքում հենց հրա pakasը նույնպես ունենք շնորհակալ եմ այդ այս ծրույցի համար Իսկ մենք դեռ քաշարմակ են քննարկումներ տարավարի եթերում, որոնք կվերաբերեն քրտության, գիտության ամենատարբեր խնդիրներին։